խաղագործությամբ զբաղվում եմ շատ վաղուց, երկիրը քանդվելուց հետո, որ քանդվեց, այդ ժամանակվանից բոլոր խաղողի այգիները քանդում էին, միակ մարդը ես եմ, որ խաղողի այգի եմ գցում։ Այսինքն արդեն 25 տարի է մոտավորապես ես զբաղվում եմ խաղով։ Ցրտահարություն եղավ։ Ասեք, ինչ վնասներ ա տվել ձեր այգուն։ Շատ։ Լրիվ, պատկերացրեք, որ ամեն տարի ես ստացել եմ 10-ից 15 տոննա խաղող, այս տարի կարող ունենամ ընդամենը 1 տոննա խաղող։ Վնասը հասկանալի է ինչքան։ Բայց տարավ երկու անգամ այդ ցուրտը տարի, ոչ թե մի անգամ, մի անգամ ձմեռը ոչինչ։ Բայց գարնանը ապրիլի 21-22-ի գիշերը, այդ որ արդեն լույս էր եկել, խաղողները երևում էր, այդ ժամանակ այդ օրը ցուրտը տվեց և բոլորը սառեց և փչացավ։ Ձեր խաղողը նաև հանձնում եք գործարաններին։ Այո, ունեմ պայմանագիր, արդեն խաղողը շատ է, էլի, այդքան այգիներ են գցել, այդքանը չեմ, գինի չեմ սարքում արդեն։ Ես տարեկան ինչքան իմ հաճախորդին պետք է, այդքանը սարքում եմ, մնացած ավել խաղողը հանձնում եմ։ Ոռոգման հետ ընդհանրապես ոչ մի խնդիր չունենք։ Հələ այս տարի էլ այդքան լավ էր ոռոգման ջրի հարցը, հələ այս տարի էլ ինչ որ մի բան էր արել, այդ ամբողջ ջուրը, առվի ջուրը առավ խողովակի մեջ, որպեսզի вообще ջուրը կորուստ չունենա։ Դենց առանձնապես ոչ մի այնց խոչընդոտ չի, ասենք աշխատանքի հետ խոչընդոտ չի առաջանա, ոչ մի անգամ։ Մենք ենք, մեր հողը, մեր ջուրը, եթե ջրում ենք լավ է, չենք ջրում, ուրեմն մենք ենք մեղավոր, բերքը, հա, բերքը լավն է, ուրեմն մենք ենք մեղավոր, բերքը վատն է, նորից մենք ենք մեղավոր։ Դեղերը լավ է արդեն, առաջ շատ վատ էր դեղերի վիճակը, բայց փառք Աստծո արդեն դեղերը լավ, պրոստը թանկ է մի քիչ։ Ես երբեք բանկերի հետ չեմ աշխատել, մի անգամ աշխատել եմ, ուրեմն ես վեր եմ կարել, տրակտոր եմ առել լիզինգով։ 12 տարի առաջ։ Ես էլ հաշվեցի, որ 3 տարվա մեջ այդ լիզինգը պետք է փակեմ, այդ 5000 դոլարը։ Հաշվեցի, որ 5 տարվա մեջ ամիսը մի անգամ պետք է գնամ, օրս կորցնեմ աշխատանքային օրերը, 3 տարի պատկերացրեք, գումարեցի, գումարեցի, տեսամ շատ եմ, տարամ մի անգամից խաղողը հանձնեցի, տարամ ամբողջ գումարը մուծեցին, բայց ինձանից 3 տարվա տոկոս տարան։ Ու այդ օրվանից երդվել եմ, որ ոչ մի բանկի հետ չաշխատեմ։ Խաղողը կհանձնեմ, փող կունենամ, ներդրում կանեմ։ Չունեմ, չեմ անի։ Ինքը թող դանդաղ զարգանա։ Բանկերը մեզ խաբում են։ Շատերն ունեն արտագաղթի ուղի, դուք Չէ, ինչպես։ Մենք, ես և իմ երեխեքը դες բաներ չենք սիրում։ Մենք մեր հողի մեջ, մեր ջրում ապրում ենք, ստեղծում ենք։ Շատ կստեղծենք, էլի մերն է, վատ։ Մեր երկիրը թողանք ուր գնանք, ում տանք, հա՞։ Բայց այդ թշնամին հենց էդ ա ուզում էլի, որ մենք գնանք։ Երևի մեր ղեկավարությունն էլ ցել են մեկ դες բաներ ուզում։ Սես գինի, ուրեմն այս գինին ստեղծել եմ ես։ Աշխարհում 100% եմ ասեմ, աշխարհում այս գինուց գոյություն չունի։ Սա 5 տեսակի բարձր որակի խաղող ա, ու այս գինին իր ռեցեպտով ստացել եմ և դրել եմ իմ տիկնոջ անունով գինի, Լուիզա գինի։ Շատ քիչ եմ ստանում դրանից, հնեցնում եմ, հետո նոր լցեմ շիշ։ Լուիզա է։ Երևի 4 ընտանիք Զնապերտից, Նախճիվանից եկան, իրեքը տեղափոխվեցին, այն երկուսը մնում է, էլ եկվոր չունի գյուղը ուրիշ տեղից։ Բնականոն բոլորը, որ հնից են, բոլորն էլ արդեն բարեկամներ են։